Բարև ձեզ։ Կենտրոնում կանգնեն որ ասա։ Բայ նման էլ չգիտի։ Նման է։ Իմ անունն է Քրիստինա Արբակայտը։ Քանի տարեկան ես։ 12։ Հետո ինչի մացար որ նման ես երկջուն։ Դե տատիկս ասաց։ Էս մրցույթի շնորհիվ իմացար թե նենց իմացար։ Էս մրցույթի շնորհիվ։ Ահա, էս մրցույթի շնորհիվ ինչեր եք իմանալու դեռ։ Չէ, բայց դու իսկապես նմանություն ունես հենց մտար, դա զգացի։ Տեսնենք երկելով էլ ես նմանվելու թե ոչ։ Теперь я знаю, ты на свете есть. И каждую минуту я тобой дышу, тобой живу. И во сне, и наяву. Нет, мне ничего не надо от тебя. Нет, все, чего хочу я, тенью на твоем лбу. Несколько шагов пройти, пройти, не поднимая глаз. Пройти, оставив легкие следы. Пройти хотя бы раз по краешку. Пусть любовь совсем короткой будет. И сколько разлукой близко от тебя, пройти позволь и запомнить голос твой. Теперь я знаю, ты на свете есть. И все, о чем прошу я, к солнечным лучом пройти воду. И запомни голос твой, голос твой. Пройти, не поднимая глаз. Пройти, оставив легкие следы. Пройти хотя бы раз по краешку твоей судьбы. Эскамбат чере, эскамбат очбок чере. Շատ շնորհակալություն կատարման համար, օրինակ ինչ ես մի անգամ սկիզբից գախում, ասենք ինչ պիտի անեմ, պիտի ասենք ընկնենք, ասենք վաու, ի՞նչ լավ ես երկում, բան հայտ էիր ուզում, մի անգամից տխրում ես, ինչի համար եկել ես կոնկուրսը, ազիզ ջան, ես չգիտեմ, ասենք առանց լացի, առանց կոցի, նորմալ է, ընտրական փուլ է, տենց ընտրություններ արդեն անցել ընթապանցիկ և արդար. Հիմա գոնա ես ընտրությունները լինեն այսպես չթափանցիկ։ Այո, չթափանցիկ մի քիչ։ Չարսար։ Դե ուրեմն բարձր տրամադրությամբ լսի մեր վճիռները։ Ոչ։ Նույնպես ոչ։ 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 Չորս ոչ, բայց չտխրես։